Հոսում շատ երկար, լուր չսակայն լույսը խորում կաչքերում, լույսերի վարես խաղում, ես ինձ եմ տեսնում, ու կադեմքի մի պայցար, աղջի, Ձեզ գանա շնչով ինկյանքին մի նոր գույն տվեց նա իմ օգու մի նոր լույս բերեց նա ես սիրտը իմ խենտ իմ սիրտը ձև արնով Հեգո մեր շտոյ է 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 Շնորհակալ եմ ձեզ ձեր հրավերի համար, որ այսպիսի գեղեցիկ միջոցառում էիք կազմակերպել։ Բոլորից շատ շնորհակալ եմ։ Ափսոս որ ովքեր ոչ ցանկանում էին, չէին կարողացել ներկայացնել այդ տարբեր երկրներում են եղել, ինչպես հասկացար, որ արեք լինի նոր, որպեսզի հավաքենք եւ ուզում եմ ողջունել ձեզ, ասել շնորհակալություն։